Զրահամեքենան հաճախ երկաթե նժույգ են անվանում, տպավորիչ է ինչ խոսք, սակայն այս հսկան անգամ գերազանց արդյունք ցուցաբերում է միայն այն դեպքում, երբ տանկի անձնակազմում իրենց գործի գիտակ իսկական պրոֆեսիոնալներ են, նշանառու օպերատորը, մեխանիկ վարորդն ու անխոս տանկի հրամանատարը։ Տանկի հրամանատարը խնդիր կատարելիս զորավարժանքների, շքերթների ժամանակ և նյութական մասի տեխնիկական ապահովման ընթացքում ղեկավարում է անձնակազմի գործողությունները։ Նշանառու օպերատորը կրակ է վարում հայտնաբերված թիրախների ուղղությամբ կամ հրամանատարի ցուցումով։ Նա պետք է կարողանա հաշվարկված և դիպուկ կրակ բացել դեպի հայտնաբերված նշանակետերը։ Իմ պարտականություններից մեկն է սեզոնային աշխատանքների ժամանակ սպասարկել իմ տեխնիկայի զինամթերքը, արկերը, լիցքերը, փամփուշտները։ Մեխանիկ վարորդը ենթարկվում է տանկի հրամանատարին և պատասխանատու է մարտական մեքենայի տեխնիկական վիճակի համար։ Պետք է կարողանա ցանկացած պայմաններում և տարբեր իրավիճակներում հմտորեն տեղաշարժել տանկը, վարպետորեն հաղթահարել հնարավոր արգելքները, տարածքի դժվարամատչելի հատվածները։ Նա պետք է նշանառու օպերատորին ապահովի կրակի համար առավել հարմար պայմաններ ու դիրք և այլն։ Նրանք բոլորն էլ տանկիստ են համարվում, բայց և այնպես յուրաքանչյուրն ունի հստակ պարտականություններ և կոչված է հստակ գործողություններ կատարելու։ Այժմ կատարում ենք գլդոնների սպասարկում, որը իր մեջ ներառում է հատուկ յուղի և հատուկ ներարկիչի միջոցով ներարկումը դեպի գլդոններ, ինչպես նաև կատարելու ենք սպասարկում տանող և պահող անիվների։ Ես մեխանիկ վարորդն եմ, իմ պարտականությունն է տեխնիկան հմտորեն վարել, որպեսզի անձնակազմը կարողանա իր խնդիրը ճշգրիտ կատարի։ Թրթուրավոր զրահատեխնիկան անկախ տեսակից պահանջում է մշտական ուշադրություն ու խնամք։ Հատկապես վարժական ելքից առաջ հրամանատարը պարտավոր է ստուգել և համոզվել, որ մեքենան սարքին է և կարող է կատարել առաջադրանքը։ Այժմ ընթանում են սեզոնային սպասարկման աշխատանքներ, մեր մեխանիկ Արտյոմը մաքրում է յուղի կոշտ և նուրբ ֆիլտրերը։ Այս ամենը կենսական նշանակություն ունի մեր տեխնիկայի համար, քանզի մաքուր յուղը, որը հասցվում է շարժիչին, տեխնիկայի անխափան աշխատանքի գրավականն է։ Տանկի հետ առաջին ծանոթությունը հակասական հույզերով ուղեկցվող ապրում է, շփոթմունքի, ինչու ոչ, նաև վախի զգացումով ես համակվում։ Իսկ հետո արդեն ավելի փորձառու տանկիստներին զրահամեքենայի արձակած հռնդյունը միմիայն ինքնավստահություն է հաղորդում։ Տանկը մեր ընկերն է, էլի։ Իր այդ պիտի կոպիտ վարվես, որ ինքը լավ աշխատի։ Հատկապես վարժադաշտում մանյովրող տասնյակ տոննաներ կշռող հրասայլն առաջին հայացքից ադրենալինի մեծ չափաբաժին ու սուր զգացողություններ է հաղորդում, բայց ինչպես տանկիստներն են սիրում կատակել, սևագործ աշխատանք է։ Երկաթե նժույգը սանձին պահելու համար գործիդ գիտակն ու նվիրյալը պետք է լինես։ Նաիրա Համբարձումյան, Արամ Սիմոնյան, Հովհաննես Գրիգորյան, Զինուշ։